Ահա եկավ մեր հյուրասենյակի վերջնական դասավորումը։ Ու հիմա ուզում եմ ցույց տալ, թե ինչ վիճակից ենք հասել այս կետին։ Սա պարզապես վերանորոգում չէր, սա պայքար էր հոգնածության դեմ, ընտրություն չհանձնվելու, որոշում ստեղծել գեղեցիկը նույնիսկ այն ժամանակ, երբ ամեն ինչ հեշտ չէր։ Գիտեք, կապ չունի՝ տունը վարձով է, թե սեփական։ Երբ քո ստեղծած ամեն դետալում դու ես ու քո հոգեվիճակը, դու ստեղծում ես մի միջավայր, որը սկսում է քեզ վերադարձնել էներգիա։ Սա այն վայրն է, որտեղ հոգնած վերադարձը դառնում է հանգիստ, որտեղ լռությունը խաղաղություն, իսկ սովորական երեկոները հիշվող պահեր։ Մենք չսպասեցինք իդեալական պայմաններին, մենք այն ստեղծեցինք ինքներս, այնքանով, որքանով որ կարողացանք։ Սա պարզապես վերջնական արդյունք չէ։ Սա ճանապարհ է, որն ապացուցում է. երբ դու սեր ես դնում այն ամենի մեջ, ինչ անում ես, ամենասովորական տարածքն էլ կարող է դառնալ քո ամենասիրելի անկյունը։